հերթագրվել է 4 պատգամավոր՝ Նիկոլ Փաշինյան, նախապատրաստի Խաչատուր Հոկոբելյանը։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան, օրակարգ ազգային ժողովի հաստատվում, քննարկում, ընդունվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները սահմանադրությամբ երաշխավորված իրավունքները պահպանելու համար, և շատ հաճախ ցավոք սրտի մենք ականատես ենք լինում իրավիճակների, երբ ազգային ժողովը ընդունում է օրենքներ, որոնք իրական կյանքում այդքան էլ ճիշտ և քաղաքացիների օգտին չեն կիրառվում։ Ես ուզում եմ ազգային ժողովին տեղյակ պահել, որ այսօր վաղ առավոտից Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և պետական արժանապատվության համար պայքարող քաղաքացիներ, ակտիվիստներ բերման են ենթարկվում ոստիկանության բաժիններ, և տվյալ դեպքում ինքս որպես ազգային ժողովի պատգամավոր շատ մտահոգված եմ այդ փաստով և դատապարտում եմ այդ փաստը։ Ինձ հետաքրքիր է ձեր դիրքորոշումը, արդյոք չարժի, որ ազգային ժողովը անդրադառնա այս և այսօրինակ իրավիճակներին, որովհետև մենք վերջին շրջանում երբեմն որոշ ժամանակահատվածներում նույնիսկ հաճախ ականատես ենք լինում, երբ ուղղակի ինչ-ինչ քաղաքական նպատակահարմարություններից ելնելով ակտիվիստներին ուղղակի բերման են ենթարկվում, ոչ թե իրենց կատարած գործողությունների տրամաբանությամբ, այլ ուղղակի ուրիշներին ահաբեկելու համար և Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական ակտիվությունը ճնշելու համար։ Չեք կարծում արդյոք, որ ազգային ժողովը պետք է ձև գտնի անդրադառնալու այս հարցին, որպեսզի քաղաքացիների իրավունքները լիարժեք երաշխավորվեն։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ես դատապարտում յուրաքանչյուր ապօրինություն, անօրինականություն, անկախ դրանից, թե ում կողմից է դա իրականացվում, իսկ ինչ վերաբերում է ձեր նշված փաստերին, ապա ես կարծում եմ, եթե կլինի որևէ դիմում, որևէ բողոք, որևէ հարցադրում ազգային ժողովին, մենք որպես ազգային ժողով օրենք ձեր մարմին անպայման կքննարկենք կազմակերպենք քննարկում, կփորձենք ճշտել ճշմարտությունը, օրինականությունը խախտվել է, թե ոչ։